Ես ձեզ հարց եմ տվել ու սպասում եմ պատասխանի։ Իմ աղջիկը Նարինե Սարոյանը ձեր ծննդատանն է ունեցել իր զավակին։ Չեմ հասկանում ինչի մասին եք խոսում։ Ինչ ծննդատուն։ Լսեք, դուք ինչ է ձեր եք առնում։ Դուք չլսեցիք ինձ ու չթողեցիք, որ ես խոսեմ։ Այո, իմ ամուսինը 25 տարի առաջ աշխատել է ծննդատանը, բայց դրանից հետո դուրս է եկել ու իր մոտ առողջական լուրջ խնդիրներ էին սկսվել։ Մի քանի անգամ կաթված է տարել, երկար ժամանակ անգամ չէր կարողանում խոսել, չնայած հիմա էլ շատ քիչ է խոսում, բայց ամենավատն այն է, որ հիշողության հետ կապված լուրջ խնդիրներ ունի։ Ինչ եք ասում, ինչ խնդիրներ։ Հիշողության կորուստ։ Պարբերաբար արտասահման ենք տանում բուժումների, բայց ոչ մի օգուտ, դեղերով ենք պահում։ Լավ, ես չեմ հասկանում, կարող էր չես մարդը ինչ-որ կերպ այդ բանից ազդված լիներ, կամ ի վերջո կարող էր չէ ինչ-որ մեկի դեմքը գոնե հիշել։ Երանի հիշեր, բայց անգամ իր երեխաներին ու թոռներին է հազիվ տեղը բերում։ Եթե ինձ չեք հավատում, կարող եք հարցեր տալ, ճշտել, ես միայն ուրախ կլինեմ, որ մի հրաշք լինի, բայց 15 տարի սպասում ենք այդ հրաշքին ու ոչ մի բան։ Մեզ կներեք։ Ես մարդու ասածներից ինչ-որ բան հիշեցիր։ Ասում էր Նարինե Սարոյան։ Նման անուն ազգանունով մարդ չեմ ճանաչում։ Լավ, դեղերդ խմիր։